Երեխաների ու դեռահասների նկատմամբ սեռական բռնության դեպքերն ամենատարածված անցատեսակներից են։ Ընդ որում երեխան կարող է հայտնվել ոչ միայն տուժողի ու վկայի, այլ նաև կասկածյալի կամ մեղադրյալի կարգավիճակում։ Խնդրով մտահոգ թե պետական և թե հասարակական կազմակերպությունները փաստում են, որ Հայաստանում նույնպես աճել է դեռահասների նկատմամբ և դեռահասների կողմից կատարված նման հանցագործությունների թիվը։ Ըստ հոգեբանների դրանց պատճառները խորքային են։ Հոգեկանի զարգացումը անգամ նորածնությունից սկսած։ Երբեմն մենք և հոգեբաներից, հոգեվերլուծողները դա ավանում ենք հոգեսեռական զարգացում։ Հոգեսեռական, որովհետև այդ էներգիան, հոգեկանի և սեռական էներգիան նույնականացվում է։ Եթե մեկը խաթարված է, մյուսն էլ է խաթարում, անհնար է, որ դա այդպես չլինի։ 2000 թվականին ծնված անչափահաս տղան ապրում է Հայաստանի մարզերից մեկում։ Սովորել է միջնակարգ դպրոցում, ավարտել բավարար առաջադիմությամբ։ Ուսմանը զուգահեռ զբաղվել է բռնցքամարտով, եղել է ֆիզիկապես առողջ։ 10 տարեկան էր, երբ նրա ծնողներն ամուսնալուցվեցին։ Ինքն ու քույրը շարունակեցին ապրել հոր հետ, որը ընտանիքի ապրոստի համար անհրաժեշտ միջոցները հայթայթում էր էլեկտրամոնտաժման աշխատանքներ կատարելով։ Առանց մայրական խնամքի մնացած դեռահաս տղան կատարել է հանցագործություն, չպատկերացնելով դրա վտանգավորության աստիճանը։ 2015 թվականի ընթացքում մեղադրյալը գտնվելով անցումային տարիքում, դրան բնորոշ սեռական ոլորտի վերաբերյալ ակտիվ հետաքրքրվածություն ու ցանկություններ է ունեցել։ Սեռական կրքերի բավարարման նպատակով նա ընտրել է հանցավոր ուղի, այն կենտրոնացնելով 4-ամյա և 9-ամյա քույր ու եղբոր վրա։ Դժող քույրն ու եղբայրն ապրել են սոցիալապես անապահով ընտանիքում, որի միակ կերակրողը հայրը աշխատում էր որպես բանվոր։ Նրա աշխատավարձը չէր բավականացնում երեխաներին անհրաժեշտ հագուստով ապահովելու, ինչի պատճառով էլ որդին դպրոց չէր հաճախում։ Սոցիալ մանկավարժական բաստողման հետևանքով երեխաների մոտ ձևավորվել էր տարիքին անհամապատասխան գիտելիքների ու հմտությունների մակարդակ։ Այս քրեական գործով անցնող մեղադրյալը դժողներն ու վկաները անչափահասներ են։ Ուստի ելնելով գործի առանձնահատկությունից և արգելով երեխաների անձնական կյանքի գաղտնիքները պահպանելու սկզբունքը, ինչպես նրանց անունները, այնպես էլ բնակության վայրի մասին տվյալները հաղորդման մեջ չեն նշվում։ 2015 թվականի դեկտեմբեր ամսին Հայաստանյան մարզերից մեկում բնակվող դեռահաս 5 և 9-ամյա երեխաները իրենց մորը պատմել են նույն թաղամասի բնակիչ անչափահասի կողմից իրենց նկատմամբ կատարվող սեռական բնույթի գործողությունների վերաբերյալ։ Մայրը անարժանապատ գնահատելով երեխաների նշած տեղեկությունները իրավապահ մարմիններին չի դիմել, ինչի արդյունքում փաստացի դեռահաս երեխաների նկատմամբ սեռական բնույթի գործողությունները կրել են պարբերական բնույթ։ Արդեն հաջորդ տարի Հայաստանության ոստիկանությունը, ստանալով օպերատիվ տեղեկություններ կատարվող արարքների մասին, ձեռնարկել է միջոցառումներ և բերման է ենթարկել առերևույթ հանցանքը կատարած անձին։ Դեռահասությունը մի տարիք է, երբ երեխան գտնվում է մեծահասակության ու մանկության միջև, ասում է հոգեթերապևտ Ռուբեն Պողոսյանը։ Ըստ նրա դեռահասը դեռևս չգիտի, ինքն ով է, նա անորոշության մեջ է։ Ուստի ընտանեկան հարաբերություններն իրենց ուրույն արտացոլանքն են ունենում դեռահասի վրա։ 15 տարեկան երեխաների հետ ծնողները չեն կարողանում խոսել, որովհետև ինչ որ երեխան է ասում, նույնությամբ ծնողը վերադարձնում է այդ խոսքը նրան։ Այնինչ պետք է այդ երեխաների հետ խոսեն կողմնակի մարդիկ, ովքեր որ լսում են իրենց։ Երեխաները ուզում են իրենց լսեցնել տալ։ Բայց ծնողները մեր հայ իրականության մեջ, ես կարող եմ միանշանակորեն ասել, չէ, իրենք երբեք չեն կանգնում իրենց դեռահաս երեխաների կողքի, ընդհակառակը հակամարտության մեջ են մտնում, և իրենք սկսում են փակվել։ Ինչու ենք, դեռահասությունը դա երեխայի զարգացման երկրորդ մանկությունն է։ Հիմա տեսեք ինչ է տեղի ունենում, երբեմն ընտանիքում, երբ այդ մասին չի խոսվում, սեռահասունացման, զարգացման, երեխաների ծնունդի, թե ինչպես են նրանք լուսաշխարհ գալիս և այլն, այդ երեխաների մոտ աշխատում է այսպիսի մի բան, որ այս դաշտում արգելված է, բայց ես ավելի ազատ եմ այլ տեղերից իմանալու։ Երբ դառնում է 15 տարեկան,
եւ երկրորդ մանկությունն են ապրում, ֆոտոձգություն կարող են ունենալ սեռական շատ փոքր երեխաների նկատմամբ, կարծես թե իրենք իրենց հանդեպ, իրենց փոքրության, ճիշտ այնպես, ինչպես ասեք թե մեծահասակները, ոնց որ թե խստաշունչ վերաբերմունք են ունեցել իրենց դասիրակության նկարտումներով։ Մեղադրյալը 2015 թվականի նոյեմբեր ամսին տարբեր օրերի թաղամասում գտնվող կիսակառույց շինությունում մանկահասակ տարիքով պայմանավորված անօգնական վիճակում գտնվող քույր ու եղբոր նկատմամբ բռնություն գործադրելու, այն է չի ենթարկվելու դեպքում ծեծի սպառնալիքով կատարել է սեքսուալ բնույթի գործողություններ։ Կատարած արարքի մասին երեխաներից մեկը տեղեկացրել է մորը, սակայն վերջինս արժանահավատ չի համարել նրա ասածն ու համապատասխան միջոցներ չի ձեռնարկել։ Հանրորեն վտանգավոր արարքներ կատարելու համար անչափահասը ներգրավվել է որպես մեղադրյալ և նրան մեղադրանք է առաջադրվել։ Դեպքի արդիվ Հայաստանության քրեական օրենսգրքի 139-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետի հատկանիշներով հարուցվեց քրեական գործ, քրեական գործի շրջանակներում ձերբակալվեց անչափահասը, այնուհետև նախաքննությունը շարունակվեց տվյալ մարզի քնչական բաժնում, հետագայում տեղափոխվեց և նախաքննությունը շարունակվեց Հայաստանության քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունում։ Առաջադրված մեղադրանքում անչափահասն իրեն մեղավոր չի ճանաչել և ցուցմունքներ է տվել, որ այդ երեխաների նկատմամբ նման գործողություններ չի կատարել։ Հարցաքննվեցին մի շարք անձինք, ընդ որում գործի առանձնահատկություններից ելնելով ստիպված եղան շփվել և հարցաքննել տվյալ տարիքի, անչափահաս տարիքի, նույնիսկ դեռահաս տարիքի անչափահասների։ Հարցաքննված անչափահասվականների միջև կային նաև ականատեսներ, որոնք ուղղակիորեն հայտնում էին, որ ականատես են եղել անչափահասների նկատմամբ կատարվող սեռական բնույթի գործողություններին։ Գործի շրջանակներում հարցաքննված բոլոր անչափահասները հարցաքննվել են հոգեբանի և մանկավարժների ներկայությամբ։ Մեղադրյալի կողմից մանկահասակների նկատմամբ սեքսուալ բնույթի գործողություններ կատարելու հանգամանքը հիմնավորվել է նաև տուժողի մասնակցությամբ դեպքի վայրի զնության արձանագրությամբ։ Երեխան մատնացույց է արել այն տարածքը, որտեղ պարբերաբար տեղի են ունեցել նշված գործողությունները։ Նշանակվեցին մի շարք փորձակրություններ, այդ թվում դատաբժշկական, դատահոգեբուժական, դատահոգեբանական և սեքսոլոգիական։ Փորձակրություն ենթարկվեցին ինչպես տուժողները, այնպես էլ կասկածյալը։ Տուժող երեխաների ամբուլատոր դատահոգեբուժական դատահոգեբանական փորձակրություններով արձանագրվել է, որ նրանք հոգեկան հիվանդությամբ, թերզարգացմամբ չեն տառապել, հանդիսանում են հոգեպես առողջ, սակայն նրանց տարիքին համապատասխան ձևավորված չեն գիտելիքների ու հմտությունների անհրաժեշտ մակարդակը, ինչը սոցիալ մանկավարժական բացթողման հետևանք է։ Իրենց նկատմամբ կատարված գործողությունը նրանք վերարտադրում են անհրաժեշտ ծավալով, առանց հասկանալու դրանց բնույթն ու նշանակությունը։ Հաճույքի վայելքի դրսևորումներից մեկը նաև սեռականությունն է, բայց սոցիալական մեզ իրականության մեջ մի տեսակ մենք երեսպաշտություն ունենք, մշակույթը թույլ չի տալիս, մի տեսակ տաբուներ է դրել, արգելքներ է դրել այդ մասին խոսելու, հատկապես եկեղեցին երեխաների հետ խոսելու զարգացման, ծնունդի և այլնի մասին, թույլ չի տալիս, որքան դա արգելվում է, բայց վերջին հաշվով այդ սկզբունքը խոսում է, այնքան երեխաները ձգտում են ու ճանաչել, հասկանալ վերջին հաշվով այդ ինչ բան է։ Դպրոցում պատշաճ շատ գրագետ մակարդակով, այլ ոչ թե կիսատ, պռատ և այլն, որ ոչ մի բան դրանից էլ չեն հասկանա ինչ է ինչի, պատշաճ մակարդակով այդ մասին պետք է խոսվի, բայց ոչ թե դա խոսվի զուտ որպես, ոնց ասեմ, մարմնական, բնագիտական, մաքուր բնագիտական ձևով, այլ հոգևորի տեսանկյունով պետք է դիտվի։ Մեղադրյալի դատահոգեբանական, դատահոգեբուժական և սեքսոլոգիական համալիր փորձակրնության եզրակացության համաձայն նրան բնորոշ են այնպիսի անհատական հոգեբանական առանձնահատկություններ, ինչպիսիք են ինքնաամփոփությունը, խոցելիությունը, տպավորվողականությունը,
զգայունությունը, հուզական անկայունությունը, իրավիճակային տագնապայնությունը, զգուշավորությունը, անինքնավստահությունը, կասկածամտությունը, քննադատություն չընդունելը, անչափահաս մեղադրյալը որևէ հոգեկան հիվանդությամբ չի տառապել և ներկայումս հոգեպես առողջ է։ Նա ունակ է իր գործողությունների համար իրեն հաշիվ տալ ու ղեկավարել դրանք։ Մեղսագրվող արարքի հանդեպ մեղսունակ է։ Այսպիսով, անչափահաս Մեղադրյալը կատարել է հանցավոր արարքներ, որոնք նախատեսված են Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 139-րդ հոդվածի 3-րդ մասի 2-րդ կետով, ըստ որի նախատեսվում է պատիժ 8-ից 15 տարի ազատազրկմամբ։ Մեղադրական եզրակացությունն ուղարկվել է դատարան։ Երեխաների բնականոն զարգացման պայմանների ապահովման գործում իր առանձնահատուկ դերն ունեն ընտանիքը, կրթարանը, միջավայրը, սոցիալական ապահովության կառույցները, զանգվածային լրատվության միջոցները։ Մենք մեծերս ենք ձևավորում այն միջավայրը, որտեղ ծնվում, դաստիարակվում ու կրթվում է երեխան։ Հետևաբար, մենք ևս պատասխանատու ենք նրանց արարքների, առավել ևս նրանց սխալների համար։